Բայեր Լևերկուզենի ֆուտբոլիստ Վիկտոր Բոնիֆեսն ունի ընկերուհի և արդեն 4 տարի է։ Զույգը նաև նշանված է, ամուսնության օրն էլ որոշված է։ Ամուսնությունից մի քանի օր առաջ Էրմինեն, Վիկտոր Բոնիֆեսի ընկերուհին, մոտենում է, ասում է. «Վիկտոր ջան, արջս, ես քեզ շատ եմ սիրում, բայց արի ամուսնությունից առաջ մի հատ պայմանագիր կնքենք, որ եթե հանկարծ մի օր իրար չհասկանանք, բաժանվենք, ունեցվածքիդ կեսը ինձ տաս»։ Վիկտոր Բոնիֆեսն էլ ասում է. «Էրմինե ջան, մեղրս, ես էլ քեզ եմ շատ սիրում, բայց իմ անունով բան չկա, աշխատավարձս մի քանի միլիոն մաման ա ստանում, մեքենաներս մամայի մոտ ա, իրա անունով ա, տունս մամայի անունով ա»։ Էրմինեն էլ որպես պատվավոր, իսկական, նվիրյալ կին ասում է. «Ոչինչ, Վիկտոր ջան, իրար հետ կաշխատենք, տունն էլ կստեղծենք, ամեն ինչն էլ կանենք»։ Ա, չէ, կատակ եմ անում։ Էրմինեն էլ ամուսնությունից մի քանի օր առաջ ասում է. «Վիկտոր ջան, հաջող, 4 տարի քեզ սիրում էի, հիմա քո անունով բան չկա, քեզ էլ չեմ սիրում»։